Ողջույն բոլորիդ, այսօր մի քիչ թեման անսովոր է, այսօր խոսելու եմ աստվածաշնչից, իմ սիրած սաղմոսից, ինչպես է սաղմոսը տարավ իմ սիրելի սաղմոսը, ես ունեմ տարբեր տեսակի աստվածաշնչներ, ամեն սենյակում միատ աստվածաշնչ ունեմ, ոտև պատամը ալարում եմ գնամ են մի սենյակ աստվածաշնչ բերեմ, դրա համար մի քանի հատ եմ առել, որ որտեղ նստած լինեմ աստվածաշնչը միտքս կա, վերցնեմ գիրքը բացեմ կարդա, ու հեռախոսիս մեջ էլ կա, որ եթե տրանսպորտի մեջ լինեմ, անտեղի ժամանակ չկորցնեմ, բացեմ աստվածաշնչս կարդամ, գերմաներեն էլ ունեմ աստվածաշնչ, մեկ-մեկ համեմատում եմ հայերենը գերմաներենի հետ, ու հետև նոր բառեր եմ սովորում, այդ էլ լավ մեթոդ գերմաներեն սովորելու համար։ Հիմա ես անցած շաբաթ էլ գնացքում նստած էի, բացեցի աստվածաշնչս, որ կարդամ, եկավ Սաղմոս 146-ը, այդ Սաղմոսը կարդացի, ուղղակի սենց կարդացի, մեջից մի երկու բան դուրս եկավ, հետո զգացի, ոնց որ մի տեսակ ձանձրույթը զգացի, հաջորդ օրերին էլ այդքան լավ չէի կարդում աստվածաշնչը, ասում եմ, հա դե լավ գիտեմ, ես աստվածաշնչը գիտեմ, արդեն ինձ պետք չի եւ այլ եւ այլ, հիմա նորից գիրքը բացեցի, տուն եկա, մի օր ասի, լավ դե կարդամ, գիրքը բացեցի, նորից Սաղմոս 146-ը դուրս եկավ, ես ասեցի, լավ, երևի պատահականություն էր, էլի նորից կարդացի ու զգացի, որ այս Սաղմոսը ինձ շատ հարազատ է, հենց իմ մասին այս Սաղմոսը, ու հիմա էլ նորից առավոտյան ժամը 7-ը, արթնացա կոմպյուտերս միացրեցի, աշխատանք ունեի կատարելու, պետք է ինչ-որ գործողություն կատարեի, աշխատանք պետք է անեի, հետո մեկ էլ աչքս ընկավ աստվածաշնչին, ասեցի, լավ, առավոտ կանուխը, մի հատ փառաբանեմ տիրոջը, մի հատ փառք տամ իմ Տեր Աստծուն, նոր շարունակեմ գործս, աստվածաշնչը բացեցի ու ապշահար եղա, նորից Սաղմոս 146-ը դուրս եկավ, ու գիտեք հիմա իմ ծնողներս հիվանդ են, ես մի քիչ հուզված եմ, ու այս հիվանդությունները, փորձությունները մեր վրա ընդհանրապես գալիս են, որ մենք փնտրենք Աստծուն, մենք հենց որ մոռանում ենք Աստծուն, հենց որ ասում ենք, հա լավ, մեր առօրյան արդեն լավ է, ամեն ինչ մեր կյանքում նորմալ է, ու էլ չենք փնտրում Աստծուն, էլ իր խոսքը չենք լսում, ու որ խոսքը չենք լսում, կամաց-կամաց իրանից հեռանում ենք ու սառում ենք, մի օր չենք լսում ձանձրույթից, ասում ենք, լավ, դե ես գիտեմ, ես արդեն Աստծու խոսքի մեջ ապրող մարդ եմ, ինձ էլ պետք չի, երկրորդ օրը չենք լսում, երրորդ օրը չենք լսում, ու չորրորդ օրն էլ արդեն սկսում ենք ամբարտավանություն, գոռոզություն, նախանձ մեր մեջ կար, տարբեր տեսակի փորձություններ, օրինակ հիվանդություն, ֆինանսական անհաջողություն, ու գնում ենք այդ փորձությունների մեջ, ես հիմա ոչ մի խոսք չեմ պատրաստել, ոչ մի տեղ, ոչ մի բան չեմ գրել, սենց ինձանից անկախ ուղղակի խոսում եմ, ու այս Սաղմոսն էլ ուզում էի ձայնագրել ընտանիքի սուղարկի, որ իմ պապաս ու մամաս հիվանդ պառկած են հիմա, ուզում էի իրանք լսեին այս Սաղմոսը, բայց հետո որոշեցի, ասեցի, ոչ, ես կձայնագրեմ, թող բոլորը լսեն, միգուցե էլի ինչ-որ մեկը կա, որ էլի ինչ-որ մեկին պետք լինի, ես իմ խոսքս ինչ-որ մեկին էլի արթնացնի կամ ինչ-որ հույսն է շնչի, թե ինչ ես հիմա սկսեմ կարդալ այս Սաղմոս 146-ը, որը արդեն մի քանի անգամ է, ինչ ես աստվածաշունչը կարդում եմ այսպես, պատահական էջի վրա բացում եմ ու սկսում եմ կարդալ, տարբեր տեսակի գրքեր ունեմ, է ասենք մի գիրք չի, որ ասեմ, հա, էջանիշը այդ էջի վրա է, բացում եմ, այդ էջն է անգնում, չէ, տարբեր տեսակի գրքեր, նույնիսկ իմ էլեկտրոնային աստվածաշունչը բացել եմ, ընկել է Սաղմոս 146-ը, այսինքն ստեղ ինչ-որ մի միտք կա, որ ինձ ուզում է հուշի Սուրբ Հոգին, հիմա նայեք կարդամ, օրհնեցեք տիրոջը, քանզի քաղցր են Սաղմոսները, հաճելի է օրհնությունը մեր Աստծուն, հաճելի է օրհնությունը մեր Աստծուն, Տերը կառուցում է Երուսաղեմը եւ հավաքում է Իսրայելի ծրվածներին, նայեք, եւ հավաքում է Իսրայելի ծրվածներին, մենք ծրված ենք, չէ, տեսեք, ես 3000 կիլոմետր հեռու եմ ծնողներից, ես ու մեր ընտանիքը ոնց որ ծրված է, եւ այդ ձեւ ընտանիքներ շատ կան, բոլորս ծրված ենք, բայց պետք չի, Տերը մեզ մի օր կհավաքի, պետք չի հուսահատվել, Տերը հավաքելու է մեզ, Տերը հավաքում է Իսրայելի ծրվածներին եւ բժշկում է բեկյալ սրտերը, եթե ձեր սիրտը կոտրված է, դուք բեկված սիրտ ունեք, վիշտ ունեք, կամ ինչ-որ մի նեղություն, Տերն է բժշկելու ձեր սիրտը, կամ ինչ-որ մեղքերի մեջ եք ընկել, ձեզ մեղավոր եք համարում, մեղքերի պատճառով լացում եք, մտածում եք, որ դուք էլ չեք ներվի, ոչ, Տերը կների ձեզ,
տերն է բժշկում այդ բոլոր վերքերը եւ մարմնի հիվանդությունները եւ հոգու հիվանդությունները նորից կարդամ բժշկում է բեկյալ սրտերը եւ կապում է բոլոր վերքերը նրանց տերն է կապում մեր բոլոր վերքերը նա հաշվում է աստղերի բազմությունը եւ կոչում է բոլորն իրենց անուններով նա աստղերին կոչում է իրենց անուններով այսինքն ինչքան մենք անսահման են, չէ՞, մեր աստղերը, մենք ասում ենք անսահման են, անթիվ են, բայց Տերը այդ ամեն մի աստղը գիտի ու ամեն մի աստղը իր համար անուն ունի։ Նա հաշվում է աստղերի բազմությունը եւ կոչում է բոլորին իրենց անուններով, այսինքն նա տիեզերքում ամեն ինչ գիտի, որտեղ ինքն է ստեղծել։ Մեծ է Տերը եւ մեծ է նրա զորությունը։ Նրա իմաստությունը սահման չունի։ Տիրոջ իմաստությունը սահման չունի, ու որ մեկ-մեկ մենք ինչ որ նոր բան ենք սովորում, ինչ որ նոր բան ենք կարդում, տեսեք մենք գերմաներեն ենք սովորում, օտար լեզու ենք սովորում։ Ես մաթեմատիկա եմ դասավանդում, բայց ընթացքում ելի ինչ որ բաներ կա, որ ինքս սովորում եմ։ Բայց այդ ուսումը, այդ իմաստությունը կամ ինչ որ նոր բան ենք բացահայտում սովորելու մեթոդ, ինչ որ նոր բան ենք իմանում, այդ ամեն ինչը Սուրբ Հոգուց է, որտեղ իմաստության աղբյուրը Տերն է։ Մեծ է Տերը եւ մեծ է նրա զորությունը։ Նրա իմաստությունը սահման չունի։ Ու եթե սովորելուց էլ ինչ որ մի բան ձեր մոտ չի ստացվում, չեք կարողանում ընկալել, բարերը չեն մնում ձեր հիշողության մեջ, աղոթ քարեք, հիշեք Տիրոջը, Տերը կօգնի, որտեղ ինքն է իմաստության աղբյուրը։ Տերը ընդունում է հեզերին եւ մինչեւ գետին խոնարեցնում է ամբարտավաններին։ Ովքեր են այդ ամբարտավանները, ովքեր իրանց համար ինչ որ մեկը աղոթել է, իրանք փրկվել են, ասենք թե, բայց փրկվելուց հետո ինչ որ վտանգից են փրկվել կամ ինչ որ թեկուս քնության համար աղոթել է իր մաման, ինքը քնությունը ստացել է, բայց ինքը ասում է, ոչ, ես սովորել եմ, ստացել եմ, ոչ չստանայի ոնց, ոչ չսովորեի ոնց կստանայի, ճիշտ է, աշխատել ես դու, բայց այդ իմաստությունը, այդ խելքը քո մեջ դրել է Տերը, դու, այսինքն դու պետք է հեզ լինես, ենթարկվես ու ընդունես, որ այդ իմաստությունը, հեզությունը քո վրա եկել է Տիրոջից։ Կամ զինվորները, կան զինվորներ, որ իրանց մամաները, իրանց քուրիկները, իրանց հարազատները, շատ համայնքներ իրանց համար աղոթել են, իրանք հետ են եկել, բայց իրանք ասում են, ոչ, ես հաղթել եմ, ես ուժեղ էի, ես հզոր էի, ես ամենակարող էի, ես զենքիս լավ էի տիրապետում, դրա համար էլ ես ողջ առողջ եմ հետ եկել, ոչ, Տերն է պաշտպանել, Հիսուսն է պաշտպանել, երկնային զորքերն են փրկել, դրա համար պետք չի ամբարտավանալ, տես, Տերը ընդունում է հեզերին եւ մինչեւ գետին խոնարեցնում է ամբարտավաններին։ Ուրեմն եկեք ամբարտավան չլինենք, որ մենք մինչեւ գետին չխոնարվենք, այլ Տերը մեզ ընդունի որպես հեզ։ Օրհնեցեք Տիրոջ հոգովաբանությամբ։ Սաղմոս երգեցեք նրան օրհնությամբ։ Ամեն։ Երկինքը նա պատեց ամպերով։ Երկրի համար պատրաստեց անձրևն իր, լեռներում խոտ աճեցրեց և բանջար մարդկանց կարիքների համար։ Այն օրը ավտոբուսի մեջ նստած էի ու ես սենց անցնում էի ավտոբուսով, անտառի միջով էր, էլի, կողքերս անտառներ էր ու կանաչ դաշտեր։ Գիտեք ինչ միտք եկավ գլուխս, ասում եմ, ես մի հատ ծաղիկ եմ աճեցնում, այդ ծաղիկը չի աճում, սենց աճում ու չորանում է, կամ մի հատ ծառ եմ աճեցնում, սկսում եմ ջրել, ես ջու ծառս կամ չորանում է, կամ մի քիչ դողում եմ, էլի այդ ծառս վրա, ասում եմ, այս ծառս եփա մեծանալու, եփա հզորանալու, բայց մեկ է տեսար չորացավ, ընկավ։ Իսկ այդ անտառների ծառերը այդքան հզոր, ուժեղ, ամուր արմատներով ով աճեցրե։ Զարմանալու բան է, այդ Տերն է աճեցնում, Տերն է այդ խոտը աճեցնում, որտեվ այդ ծառը, այդ թուփը, այդ ծաղիկը, որ ես աճեցնում եմ, մտածում եմ, թե ես եմ աճեցնողը, ես սել մցանեցի, ես ջրեցի, ես հիմա պարաշտանյութ կտամ կաճի։ Ոչ, այդ խոտը, այդ բանջարը, այդ ծաղիկը, այդ ծառը Տերն է աճեցնում, մենք չենք։ Մենք ուղղակի իրա գործիքն ենք, որ օգնում ենք այդ բույսին, ջրում ենք, պարաշտանյութ ենք տալիս, բայց ուժ տվողը, կյանք տվողը Տերն է։ Նա ուտելիք է տալիս անասուններին եւ ագրավի ձագերին, որոնք դիմում են իրեն։ Տեսեք, անասուններին ու ագրավի ձագերին ուտելիք է տալիս։ Այսինքն դուք մի անհանգստացեք, որ վաղը դուք ինչ եք ուտելու, սոված եք մնալու, ծարավ եք մնալու, մի տարի հետո ինչ եք անելու, որ ծերանակ ինչ եք անելու։
Այդ բոլոր հոգսերը տվեք տիրոջը, որովհետև նա ուտելիքի տալիս անասուններին եւ ագրավի ձագերին, իսկ մենք ագրավի ձագերից ավելի թանկ ենք իր համար։ Տերը ձիու զորություն չէ, որ կամենում է, ոչ էլ հսկայի կազմվածքն է հավանում։ Այս խոսքը հենց ինձ էր կպնում, որովհետև ես մի քիչ ցածրահասակ եմ կազմվածքով ու միշտ ասում եմ, այս մարմնովս ես ում եմ պետք, ձեռքս հսկի գրատախտակին չի հասնում, ես ոնց եմ գրելու, ասենք շատ սովորել եմ, սովորել, բայց մտածում եմ, ես ուսուցչուհի չեմ կարա լինեմ, որովհետև մարմինս չի համապատասխանում, միշտ այդ վախը կար իմ մեջ։ Ու հիմա տեսեք ինչ կարդացի, Տերը ձիու զորությունը չէ, որ կամենում է, ոչ էլ հսկայի կազմվածքն է հավանում, այսինքն այդ բարձրահասակությունը չէ, որ տիրոջը ցանկալի է, այլ Տերն իրենից երկյուղ կրողներին է հավանում։ Տերը հավանում է իրենից վախեցողներին, այսինքն տիրոջ վախի մեջ պետք է մնանք, բայց այդ վախը սարսափը չի, որ մենք սարսափում ենք մի անկյունում կծկվում, այդ վախը այն վախն է, որ մենք պետք է վախենանք տիրոջը վիրավորելուց, նրան ճանաչելուց հետո սխալ կյանքով ապրելուց, նորից մեղք գործելուց, նորից կեղտոտվելուց, այդ է տիրոջի երկյուղը։ Տերը իրենից երկյուղ գրողներին է հավանում և նրանց, որ իրենց հույսը դրել են իր ողորմության վրա։ Այսինքն մենք մեր հույսը պետք է դնենք տիրոջ ողորմության վրա, ոչ թե մեր ուժի վրա, մեր մարմնի կազմության վրա, մեր զորության վրա, մեր խելքի վրա, այլ տիրոջ վրա պետք է դնենք մեր հույսը ու պետք է ամբողջ հոգով հավատանք ու վստահենք իրան։ Ու ովքեր հիվաններ ունեն, հիվանների համար, նայեք, Տերը բժշկում է պեկյալ սրտերը և կապում է բոլոր վերքերը նրանց։ Պետք է Հիսուսին կանչեն, տիրոջը կանչեն, ոտը Տերն ամենամեծ բժիշկը։ Ամեն, թող բոլորիդ բժշկություն գա և հոգուն թեթևություն գա ու իմաստություն գա, որ ձեր սովորածը, ձեր դասերը, ամեն ինչը, օրհնեցեք տիրոջը և իմաստությունը կգա։ Ամեն, բարի օր եմ ձեզ ցանկանում, շնորհակալություն, որ լսեցիք, նորից ամեն, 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 խաղաղություն բոլորիդ։